փաշ ներկայացրած գլխավոր դատախազին, այդ գործերը նաև ձեզել են վերաբերում։ Ընդհանուր առմամբ կազմակերպած մարտի 1-ի մասով Սասնաճյուղերի գործի, նաև Անդրեաս Լուկասյանի կալանքի հիշողությանը։ Ձեր մեղավորությունը տեսնում եք, պարոն Կոստանյան, պատասխանատվությունը։ Անհատական գործերի մասով գլխավոր դատախազը ինքը կներկայացնի։ Ես ընդհանրապես մեկ դրվագ ենք անդրադառնալ մարտի 1-ի գործին։ Եթե հիշում եք, մինչև իմ պաշտոնավարումը այդ գործերը քննվում են ամբողջական 1 քրեական գործի շրջանակներում։ Այսինքն 10 սոհերի գործերը քննվում էր ամբողջական 1 քրեական գործի շրջանակներում, իսկ դա որպես կանոն առաջացնում է քննության անարդյունավետություն։ Հետո իմ հանձնարարությամբ, այն որպեսզի մենք ավելի արդյունավետ, ավելի առարկայական քննություն իրականացնենք յուրաքանչյուր մահվան փաստի կապակցությամբ, իմ հանձնարարությամբ 10 մահերի գործը առանձնացրեցին յուրաքանչյուրը առանձին գործում։ Ինչու՞։ Որպեսզի դա հնարավորություն տա նաև և քննիչին կենտրոնանա և առանձին քննիչներ լինեն յուրաքանչյուր դրվագի հետ կապված, կենտրոնանա տվյալ գործի քննությանը և նաև տուժողի իրավաճորդներին, իրավաճորդների ներկայացուցիչներին, փաստաբաններին, այդ թվում նաև իրավապաշտպաններին, հա, որոնք որ հետաքրքրությունը ներկայացնում են գործի քննության նկատմամբ, ավելի առարկայական կարողանան պատկերացնել, թե գործը ինչ քննությամբ ուղում է գնում, ինչ հետևանքներ կան եւ ամենակարևորը, որպեսզի յուրաքանչյուր քննիչի որոշում, գործողություն, որը իրանք գտնում են ոչ արդյունավետ, ոչ հիմնավոր կամ առավելևս ապօրինի, իրանք բողոքարկեն սահմանված կարգով։ Այսինքն, քննության արդյունավետությանն ապահովված բոլոր ուղղությունները ես իմ խորին համոզմամբ ապահովել եմ։ Հետագա քննությունը ես կարծում եմ արդեն Արթուրը Դավթյան ավելի մանրամասն կներկայացնի, սա արդեն իմ իրավասությունից դուրս հարց է։ Մյուս հարցերի հետ կապված ևս, խնդիրը նրանումն է, նաև մեղավորության մասին, որ յուրաքանչյուր դեպքում կալանքի հարցը քննվում է 2 ամիսը 1 ներկայացված միջնորդությունների, քննիչների միջնորդությունների և դատանի որոշումների հիման վրա։ Նկատի ունենալով, որ իմ պաշտոնից դուրս գալուց հետո արդեն տևական ժամանակի անձին գտնվում են կալանքի տակ, հետևաբար ես չեմ կարող ոչ գնահատանքի արժանացնել, թե արդյոք նրանց կալանքը օրինական հիմքեր ունի, բավարար հիմքեր ունի, թե ոչ, դա արդեն ես այդ տեղեկատվությանը, այդ ապացույցներին չեմ տիրապետում։ Հետևաբար ես չեմ կարող ընդհանրապես դա քննարկման առարկա դարձնել և այդ գործերից յուրաքանչյուրը ևս։